Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք պատասխանելու ազատության հարցերին։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Պատերազմի ընթացքում մենք տեսանք, որ ռազմական ռեսուրսների կառավարման առումով, տեխնոլոգիական առումով Հայաստանը ակնհայտորեն զիջում էր, եւ դուք այն մարդն եք, ով գործի բերումով, աշխատանքի բերումով համակարգի այդ անվտանգության ոլորտը։ Եվ ինչ հետևությունների են հանգել Հայաստանի իշխանությունները։ Պատերազմը, ինչպես որ մենք տեսանք, այն արդյունքները, ինչին որ մենք ականատես ենք լինում, ինչ հետևությունների եք դուք հանգել։ Նայեք, տեխնոլոգիապես նայած մենք ինչի հետ ենք համատում Հայաստանի տեխնոլոգիական կարողությունները, եթե դա համատում ենք Թուրքիայի հետ, որը ակտիվ մասնակցություն է ունեցել պատերազմին եւ նաեւ մեծ ներդրում է ունեցել օգտագործելով իր ռազմատնտեսական կարողությունները, մինչև տիեզերաօդային կարողությունները, այսինքն նույնիսկ Սպուտնիկը Ադրբեջանի համար օգտագործվել է, այդ համատեքստում բնականաբար մեր կարողությունները զիջում են, բայց ընդհանուր առմամբ այնպես չի, որ Հայաստանը սպառազինություն եւ տեխնոլոգիա չի ունեցել։ Պարզապես համատության մեջ այն հավասար չի եղել։ Հավասար չի եղել Թուրքիայի հետ, հասկանալի է, հավասար չի եղել թուրք-ադրբեջանական դաշինքի հետ, բայց այնուամենայնիվ զիջել է մեր հակառակորդներին, պատերազմը անցել է եւ ինչ հետեւությունների են հանգել Հայաստանի իշխանությունները, ուր ենք մենք գնալու, ինչ ենք անելու։ Բնականաբար ստեղծված իրավիճակը մեզ բերել է նրան, որ Հայաստանի անվտանգության ճարտարապետությունը պետք է, այսպես ասած, ափդեյթ արվի եւ Հայաստանի անվտանգության ճարտարապետությունը նոր ճարտարապետություն պետք է 3 հենասյուն ունենա։ Առաջին դա հայկական բանակն է։ Հայկական բանակը պետք է բարեփոխվի, իդեպ բարեփոխումները կարելի ասած շարունակական process են եղել, բայց 2018-ից սկսած մենք ինտենսիվ փորձել ենք բանակը բարեփոխել, իդեպ վիրահատական միջամտություն չի եղել, այլ ընդհանրապես ռեսուրսների ավելացում, նույնիսկ բյուջեի մեծ ծավալի ավելացում ենք ունեցել, օրինակ 2018 թվականի բյուջեն եղել է $468 միլիոն, եւ 2020-ին այն արդեն հասել էր $625 միլիոնի, մոտ 33-34%-ով մենք ռազմական բյուջեն ավելացրել ենք, եւ նաեւ բարեփոխումներ սննդակարգից սկսած մի շարք այլ բարեփոխումներ են կատարել, որպեսզի մեր կարողությունները բանակում ավելացնենք, եւ փորձ ցույց տես, որ անհրաժեշտություն կա առավել կատարելու։ Առաջինը բանակն է, երկրորդը Հայաստանի ռազմավարական դաշնակցային հարաբերություններն է Ռուսաստանի հետ, մյուս սյունը դա է, որը կարևոր է Հայաստանի անվտանգության ապահովման տեսանկյունից, եւ երրորդը կարելի ասել տարածաշրջանի ապաշրջափակումը եւ տնտեսական գործունեությունը։ Մենք համոզված ենք, որ տնտեսական գործունեությունը եւ ապաշրջափակումը տարածաշրջանում իրենց հետ բերելու են անվտանգության երաշխիքներ, եւ մենք նաեւ համոզված ենք, որ այս 3 սյուները իրար փոխլրացնող են, այսինքն փոխլրացնելով իրենք կարողանալու են Հայաստանի անվտանգային միջավայրը եւ կայունացնեն եւ բարձրացնեն։ Դուք խոսում եք փոփոխություններից, մասնավորապես բանակի հետ կապված։ Մենք գիտենք, օրինակ, որ շատ հեռու չգնանք մեզ մոտ տարածաշրջաններում, վերջին 10-20 տարիների ընթացքում ինչ ռազմական գործողություններ է եղել, օրինակ 2006-ին Իսրայել-Լիբանյանյանը, 2008-ի ռուս-վրացականը, 14 թվականին կարելի ասել ռուս-ուկրաինական, դրանից հետո երկրներում Իսրայել, Ռուսաստան, Ուկրաինա, հատուկ հանձնաժողովներ էին ստեղծվում եւ քննում էին, թե իրենց բանակը ինչն է ձախողել, ինչն է հաջողությամբ իրականացրել, փոխում էին մարտը վարելու այսպես բանակի կարողությունները, նաեւ հետեւաբար մեթոդաբանությունը, ռեսուրսների կառավարումը, տեխնոլոգիաները։ Այս առումով հայաստանյան ո՞ր մարմինն է այս վերլուծական աշխատանքը կատարում։ Բնականաբար, քանի որ դա համաշխարհային պրակտիկա է, Հայաստանը եւս դա կատարում է, բայց քաղաքական շահարկումներից զերծ պահելու համար այդ պրոցեսը այս պահին ընթանում է, եւ դրա մասին հրապարակային չենք խոսում, բայց բնականաբար այդ գործընթաց կատարվում է, եւ համապարփակ եւ մանրամասն վերլուծություններից հետո մենք հստակ եզրահանգումներ կանենք եւ բնականաբար ռազմաքաղաքական որոշումներ կկայացնենք, թե ինչ կարելի անել, բայց այն, որ ամբողջովին պետք է ուսումնասիրվի ամբողջ ոչ միայն 44 օրյա պատերազմ, այլ մինչև 44 օրյա
պատերազմ եւ դրանից հետո ստեղծած իրավիճակը դա միանշանակ է եւ բնականաբար մենք նույնպես այդ պրոցեսով անցնում ենք։ Ես ամեն դեպքում ուզում եմ այս հարցի հետ կապված որքան հնարավոր է շատ տեղեկություն ստանալ։ Հայաստանի իշխանությունները մտադիր են փոխել բանակի կառուցվածքը, հրաժարվել կարող է անգամ տարօրինակ հնչել, բայց խորհրդային են վիճակներից են մնացորդներից, որ մենք տեսնում էինք եւ ինչ որ տեսնում ենք հայկական բանակում, որից ի դեպ նաեւ հրաժարվել է անգամ Ռուսաստանը։ Ինչ եք պատրաստվում անել այս առումով։ Հայկական բանակը ինչպես։ Բանակի բարեփոխումը լայնածավալ եւ շարունակական գործընթաց է։ Ի դեպ խորհրդային միության մոդելում կան եւ լավ եւ վատ կողմեր եւ պեչի ամեն ինչից հրաժարվել, որովհետեւ շատ բաներ կան, որ նույնիսկ այս պատերազմում ցույց է տվել, որ աշխատել է։ Դրա համար պետք է ընդհանուր առմամբ մենք ասում ենք կարողանանք գնահատենք այն բոլոր խնդիրները, որոնք եղել են, եւ ըստ տրամաբանության նաեւ սպառնալիքները հասկանանք, ապագա սպառնալիքների տրամաբանությունը, եւ փորձենք բանակի բարեփոխումները այնպես կազմակերպել, որ իրենք համապատասխանեն ընդհանուր այն մարտահրավերներին, որոնք տարածաշրջանում կան։ Պարոն Գրիգորյան, վերջերս Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնյանը հետաքրքիր հայտարարություններով հանդես եկավ։ Օրինակ օրերս նա ասաց, որ այն շրջանները, որոնք հա լղիմին, այսպես հարակից շրջանները, դրանք հայկական վերահսկողության ներքո էին, ոչ թե պատմական արդարությունը վերականգնելու, ոչ թե Հայաստանի ու Արցախի անվտանգությունը ապահովելու կամ տնտեսական զարգացում ապահովելու, այլ ընդամենը, եթե փորձեմ հակիրճ ներկայացնել, բանակցություններում ավելի բարենպաստ դիրք զբաղեցնելու համար, այսինքն ըստ էության ինքը ասում է, որ այդ տարածները մենք դրանք հայկական լեգիտիմ տարածներ չէին եւ ինչ որ ժամանակ անց պետք է զիջվեր բանակցությունների ընթացքում, ըստ էության դա է միտքը։ Ինչ կարող եք ասել, անվտանգության խորհրդում նման հարց քննարկվել է։ Երբևիցե ես չեմ լսել նման հարցի բարձրացում եւ նման կոնտեքստի քննարկում, եւ առաջին անգամ եւ ես այդ հարցազրույցում եմ այդպիսի մտքեր տեսել եւ ավելի շատ երևի իմ համար է զարմանալի էր, որովհետեւ նախկինում այնինչ քննարկել ենք մենք անվտանգության խորհրդի նիստում եւ այնինչ մտքեր հնչում էին, այնինչ կոնտեքստում հարցերը քննարկվում էին, այն չէր, ինչի մասին խոսվում է։ Ղարաբաղյան բանակցություններից, այդ 7 շրջաններից խոսեց նաեւ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Ինքը հայտարարում է, որ փաստորեն իր կառավարման ժամանակ պատրաստ է եղել փուլային տարբերակին, պատրաստ եղել ստորագրելու այդ փաստաթուղթը 5+2 տարբերակի արագայում։ Միջդեռ մենք տեսանք, որ մենք ունեցանք պատերազմ ձեր իշխանությունների օրոք։ Ինչ կարող եք ասել այս առումով, ինչու դուք չգնացիք այդ տարբերակի ստորագրմանը, որի մասին խոսում է օրինակ Սերժ Սարգսյանը։ Շատ հետաքրքիր է, որ ձեր նշած մարդը ասում է, որ ինքը պատրաստ է եղել ստորագրելու, եւ ինքը եւս պատերազմ է ստացել։ Եկ չմոռանանք, որ ապրիլյան պատերազմը եւս եղել է հենց այդ մարդու իշխանության օրոք, եւ իբրև ինքը ներկայացնում է, որ ինքը պատրաստ է զիջումների, բայց պատերազմ է ստացել։ Այսպես մենք կարող ենք եզրանգել, որ զիջումների հետ պատերազմը այդքան էլ կապված չէր, որովհետև եթե Սերժ Սարգսյանը պնդում է, որ ինքը զիջումների պատրաստ էր եւ գնում էր այդ զիջումների, ապա ինչու ինքը ստացավ ապրիլյան պատերազմ։ Եվ ի դեպ, ապրիլյան պատերազմը իր բնույթով Սերժ Սարգսյանի տված խոստումների պատճառով այնպիսի խնդիրներ է ստացել, որ հետագայում նույնիսկ այս պատերազմի ընթացքում 3 հրադադարները որոշակի չափով նաեւ հնարավոր չի եղել կյանքի կոչել նախկինում տված խոստումների պատճառով։ Ի դեպ, նաև ձեր նշած մարդը խոսել է իր հարցազրույցի ընթացքում, որ զիջումների պատրաստ է եղել եւ ստատուսի հարցը լուծվում էր, իհարկե հղում կատարելով Կազանյան փաստաթղթին։ Ի դեպ, Կազանյան փաստաթղթում ստատուսի հարցը չի կարգավորում։ Նաև միտք է հնչել, որ մի քանի անգամ այդ մարդու կողմից, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու եւ Կազանում ինքը գնացել է այդ հարցը լուծելու։ Կազանյան փաստաթղթում հստակ նշված չէր, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Հանրաքվեի հարցը սահմանափակ չէր, կարող էր հարցեր լինել, եւ այդ հարցերից մեկը կարող ցանկացած լիներ, եւ Կազանյան փաստաթղթում
միանշանակ է, որ ստատուսի հարցը չի լուծվել։ Եվ ստատուսի հարցը չլուծված լինելով, նաև կեղծպնդումների հիմքեր են ստացել։ Օրինակ շրջանառվում է, որ 5+2-ը փոխկապակցված են եղել ստատուսի հետ, այսինքն 5 շրջանները սկզբից հետ է վերադարձում, այնուհետև 2-ը հետ է վերադարձում ստատուսի կարգավորման հետ, Կազանյան փաստաթղթում 2 հավելյալ շրջանի, այսինքն Քարվաճառի եւ Լաչինի շրջանի վերադարձը որևիցե ձև ստատուսի հետ փոխկապակցված չէր։ Ինչի հետ է փոխկապակցված։ Ավելին, ժամանակաշրջանը ժամանակահատվածով նշվում է, որ դրանք վերադարձվելու են խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո, դրանք վերադարձվելու են։ Իսկ ստատուսի հարցը ասում է, որ քննարկվելու է հետագայում կողմերի միջև եւ լայն շրջանակ է բացում ստատուսի համար։ Եվ այստեղ ասել, որ ես լուծել եմ այդ հարցը, կեղծպնդում է, ինչպես 10 տարի լսել։ Իդեպ դուք տեղյակ եք, ի վերջո ինչու Սերժ Սարգսյանը չստորագրեց այդ փաստաթուղթը իր կողմից։ Ի նկատի ունեք Կազանյանը։ Այո։ Կազանյանը չստորագրելու պատճառ ընդհանրապես Կազանյանի նկատի չունեմ, այլ Կազանյանից հետո երբ ասում եմ, ես պատրաստ էի ստորագրել, բայց այսպես չստացվեց ստորագրել ըստեյությանը։ Ինչու Հայաստանը չստորագրեց Կազանյանից հետո 16, 17, 18 թվականին։ Երևի ավելի լավ բացատրությունը ինքը կտա, բայց ապրիլյան պատերազմը կանգնել է հայկական կողմի խոստումների պատճառով։ Իդեպ այդ խոստումներից հետո, որը որոշակի չափով ժամանակացույց էր ենթադրում, եւ այդ ժամանակացույցը որոշակի չափով ամառվա ընթացքում էր, ամառվա ընթացքում տեղի ունենում Սասնա ծռերը, որը օգտագործելով Սերժ Սարգսյանը եւս որոշակի չափով հետաձգում է մինչեւ 2017 թվականի ապրիլ, այնուհետեւ մինչեւ իշխանության այսպես կոչված տրանզիցիա է հետաձգում, բայց այդ մարդը բազմաթիվ այդ խոստումները տալով, ստեղծելով այդպիսի բեռ Հայաստանի Հանրապետության համար, լքում է պաշտոնը եւ հետո գալիս հայտարարում է, որ ես պատրաստ եի ստորագրելու, ես պատրաստ եի ինչ-որ քայլերի, մինչդեռ ես հստակ ասեմ, որ իր տված խոստումների պատճառով, իր ստեղծած փակուղիների պատճառով մենք կանգնել ենք լուրջ խնդիրների առաջ։ Վան Գրիգորյան, ինչ խոստումներ է տվել Սերժ Սարգսյանը ապրիլյան պատերազմից հետո։ Երևի դա Սերժ Սարգսյանը կարող է ավելի հստակ ասել, բայց ապրիլյան պատերազմը կանգնել է եւ դրան հետեւել էր նաեւ ժամանակացույց, ըստ որի այդ ժամանակացույցի պետք է այդ պայմանավորվածությունները կյանքի կոչեին։ Այսինքն դրանք տարածքները վերադարձնելու խոստումներ են։ Դրանց մասին երևի կարող է Սերժ Սարգսյան ավելի հստակ խոսել։ Բայց ամեն դեպքում կարող ենք ասել, որ այդ խոստումները գոհացրել են ադրբեջանական կողմը։ Եթե ադրբեջանը կանգնել է, բնականաբար պետք է որ գոհացրած լինեն։ Տեսեք, Սերժ Սարգսյանը խոսում է նաև հետևյալ հանգամանքի մասին, ինքը ասում է, որ Նիկոլ Փաշինյանը նորից մեջբերելով ռուսաստանցի համանախագահ Պապովի հայտարարությունը, ինքը ասում է, որ Նիկոլ Փաշինյանը տեսեք գրում էր, որ ասել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը երբեք չի եղել, բայց խնդրեմ, անգամ ռուսաստանցի համանախագահը հակադարձեց եւ ասեց իրականում այդ կարգավիճակի հարցը եղել է, եւ եթե ռուսաստանցի համանախագահը սուտ խոսեր, նրան կհակադարձեին նաեւ մյուս երկու համանախագահները, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, ինչ կարող եք ասել։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի ամենակնճռոտ հարցը միշտ եղել է ստատուսի հարցը։ Հենց ստատուսն է եղել պատճառը, որ հաճախ հնարավոր չի եղել առաջ գնալ, եւ հաճախ լուծումներ մտածելուց փորձը միշտ կատարվել ստատուսը որոշակի ժամանակով, այսպես ասած, հետաձգել, որպեսզի հնարավոր լինի որևիցե ձև առաջ գնալ։ Իդեպ, հետ վերադառնալով Կազանյան փաստաթղթին, Կազանյան փաստաթղթում հստակ նշվում է, որ ստատուսի հարցը պետք է հետագայում բանակցի հայկական կողմի խնդիրը որն է։ Մենք ուզում ենք հստակ, մեր համար խնդիրը հիմնականում հստակությունն է։ Մենք հստակություն ենք ուզում Լեռնային Ղարաբաղի ստատուսի շուրջ, որովհետև մտահոգություններ ունենք, որովհետև այդ ստատուսի հարցը հնարավոր էր եւ չլուծվի, եւ այնպիսի տարբերակներ էին առաջարկվում, որը լուծում չեր տալիս, եւ Կազանյան փաստաթուղթը դրա վառապացույցն է։ Կրկին տարածքների վերադարձնելու մասով, տարածքների վերադարձնելը երբեք, նույնիսկ 5+2-ը հստակ չի փոխկապակցված։ Կարող է մարդիկ իրենց մտքում տենց են մտածել, որ տարածքների վերադարձը, բայց թղթի վրա, սևով սպիտակի վրա հստակ գրված է եղել, որ մյուս երկու տարածքը վերադարձվում է
ոչ կապակցված ստատուսի հետ։ Իսկ ստատուսը պետք է կողմերը որոշեին, կողմերը բանակցեին։ Իդեպ այդ մարդը իր հարցազրույցում նաև ասում է, որ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները պետք է որոշեն։ Կազանյան փաստաթղթում Լեռնային Ղարաբաղը չէ ստատուսը որոշում, այնտեղ նշված է կողմերը, եւ ամբողջովին փաստաթուղթը այսպես գլխի վար շուրտ տալ եւ ցանկությունների տեսքով փաստաթուղթ ներկայացնել, որևէ ձևով արդյունավետություն չի մտցնելու, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Հայաստանի երրորդ նախագահը ձեր իշխանություններին մեղադրում է նաև հակաղարաբաղյան լինելու մեջ, ասում էր, սա Ղարաբաղի դեմ, ղարաբաղցիների դեմ շարժում էր, նաև փաստորեն ասում է, որ Հայաստանի իշխանությունները խամաճիկ են դարձրել Լեռնային Ղարաբաղի ներկայիս իշխանություններին, ինչ կարող եք ասել։ Ղարաբաղցի հայաստանցի ամենախորքային դիսկուրսը ստեղծվել է Սերսարքսյանից կառավարման օրոք։ Վերջին 18-18 թվականից առաջ, վերջին 20 տարին Ղարաբաղցի հայաստանցի այդ խոսույթը մտել է շրջանառության մեջ, եւ Սերսարքսյանը եւս մեկ անգամ այդ խոսույթը փորձում է օգտագործել, փորձում է սեպ խրել Ղարաբաղցի հայաստանցի այդ հարաբերություններում, որտեղ փոխանակ հակառակը կատարվեր, փոխանակ ամեն ինչ արվեր, քանի որ կառավարման շրջանում որևէ բան չի հաջողվել անել, եւ ավելի շատ այդ հարաբերությունները փչացնելու ուղղությամբ աշխատել Սերսարքսյանը, հիմա շարունակում է նույն տրամաբանությունը, հեղափոխությունը որևէ ձև չէր կարող հակաղարաբաղյան լինել, հեղափոխությունը Հայաստանի ժողովրդավարացման մասին էր եւ թալանի, կոռուպցիայի եւ դրա դեմ էր, ոչ թե Ղարաբաղի։ Այդ տեսնում եք, Սերսարքսյանը զբաղելով կոռուպցիայով, երկիրը թաղելով կոռուպցիայի մեջ, երբ որ հեղափոխությունը կոռուպցիայի մեջ է, փոխում է նա դա վերաձևակերպել, դարձնել հակաղարաբաղյան, բայց հեղափոխությունը եղել է անարդարության, կոռուպցիայի, թալանի եւ այդ ամենի դեմ։ Եվ այսօր հելնել ասել դա նշանակում է զուտ եւս մի անգամ, այնինչ երկար տարիներ Հայաստանում իշխանությունը վերարտադրել է այդ մտքերը եւս այդ մտքերին եւս մեկ անգամ կյանք տալ։ Վերադառնանք պատերազմին, Դավիթ Տոնյանը, երբ դեռևս պաշտպանության նախարար էր, հանրային հերոստանգերությանը տված հարցազրույցի ժամանակ զինադադարի հաջորդ օրը, նոյեմբերի 10-ին, եթե չեմ սխալվում, ասաց, որ Հայաստանը կռվել է, պատերազմել է տոտալ բլոկադայի պայմաններում, ի նկատի ունի ստամենանի սպառազինության, ռազմամթերքի մատակարարման առումով։ Ինչ կարող եք ասել, իրոք մենք չենք կարողացել ստանալ սպառազինություն, ռազմամթերք։ Օրինակ, պատերազմի ընթացքում Հայաստանը Ռուսաստանից եւ ոչ միայն Ռուսաստանից սպառազինություն է ստացել մեծ թվականակով, եւ սրա մասին մենք բազմաթիվ անգամ խոսել ենք եւ շատ բարձր են գնահատել։ Թե տոտալ բլոկադա ասելով Դավիթ Տոնյանը ինչ է հասկացել, երևի դա իրեն հարցն է, որովհետեւ հստակ է, որ Հայաստանը սպառազինություն ստացել է։ Բայց Վրաստան, Իրանը խոչընդոտներ չեն ստեղծում մեզ համար։ Մենք շարունակել ենք այդ սպառազինությունը ստանալ։ Պարոն Գրիգորյան, պատերազմի ընթացքում Հայաստանը ինչու չդիմեց Հապկին։ Օրինակ, մենք տեսանք, որ Ադրբեջանը ներգրավեց Թուրքիային, դիմեց Թուրքիային, Հապկից ասում են, որ գիտեք, Հայաստանը մեզ չի դիմել, մենք էլ չենք օգնել։ Ինչու Ադրբեջանը դիմեց Թուրքիային, բայց Հայաստանը չդիմեց Հապկին։ Նայեք, այստեղ էլ պետք է հասկանալ, որ Հայաստանի անվտանգության համակարգը, այսպես ասած, իր բնույթով բազմազանեցված է, եւ Հայաստանը բնականաբար քննարկել է ստեղծված իրավիճակում, որ ճանապարհն է ամենաարդյունավետը։ Եվ գիտեք, որ Հայաստանի վարչապետը նամակով դիմել էր Ռուսաստանի Դաշնության նախագահին, որպեսզի 1997 թվականի պայմանագրի շրջանակներում Ռուսաստանը օգնություն ցուցադրի Հայաստանին։ Մեր ընդհանուր տրամաբանությունը ստեղծված իրավիճակում այն է եղել, որ ավելի արդյունավետ է դիմել Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանը եւս հապկ անդամ է, եւ մենք գտել ենք, որ սա ավելի արդյունավետ ճանապարհ է, եւ մենք սրա մեջ մեծ տարբերություն չենք տեսել, եւ տեսել ենք Ռուսաստանին դիմելը ավելի արդյունավետ։ Տեսեք, ոչ 16 թվականի պատերազմի ժամանակ, ոչ Տավուշյանի ժամանակ, ոչ էլ փաստորեն 44-օրյա պատերազմի ժամանակ Հապկը ըստ էության որևէ գործառույթ չի իրականացրեց։ Սա ինչ որ հետևությունների հանգեցրել է Հայաստանի իշխանություններին։ Բնականաբար, քանի որ մենք
գտել ենք, որ արդյունավետ է Ռուսաստանի հետ աշխատել եւ տեսել ենք դա ավելի արդյունավետ մեխանիզմ է, մենք շարունակելու ենք այս տրամաբանությամբ աշխատել եւ այստեղ մեր ընտրած տարբերակի մեջ է կարևորությունը, այսինքն եթե կա ավելի արդյունավետ աշխատող մեխանիզմ, մենք աշխատացնում ենք այդ մեխանիզմը։ Մենք ինչպիսի հարաբերություններ ենք կառուցելու Ադրբեջանի հետ։ Նայեք, նոյեմբերի 9-ից հետո ընդհանուր տարածաշրջանի տրամաբանությունը այն է, որ գնում ենք ապաշրջափակման։ Եվ ապաշրջափակումը նաև նշանակում է որոշակի պարտավորություններ։ Այս պայն Ադրբեջանի հետ հարաբերություններ կառուցելու կոնտեքստում շատ կարևոր է օրինակ գերիների հարցի լուծումը։ Օրինակ դժվար է որևէ հարց քննարկել, եթե լուծված չեն գերիների հարցը, եւ այստեղ ավելի շատ Ադրբեջանից է գալիս հետագա գործողությունների տրամաբանությունը եւ վարքագիծը, որը կդրսեւորի Ադրբեջանը, ըստ դրա մենք տարածաշրջանում կկարողանանք առաջ գնալ։ Ռազմագերիների հարցը ինչպես է պատկերացնում, ինչպես պետք է լուծվի։ Դա ամենանուրբ հարցն է, որը որոշակի չափով ներքաղաքական դառնալով իր հետ բարդություններ է առաջացրել։ Իշխանությունը ամեն օր, նույնիսկ մեկ առանց մեկ վարկյան կորցնելու, այս ուղղությամբ աշխատանքներ է տանում։ Իհարկե շատ մասը տեսանելի չեն, բայց միանշանակ կարող եմ ասել, որ մեծ ջանք է գործադրում այս խնդիրը լուծելու։ Պարզապես խոչընդոտներ են ստեղծվել, նաև հաշվի առնելով ներքաղաքական իրավիճակը։ Ես հուսով եմ, որ հնարավորինս արագ մենք կկարողանանք այս հարցին լուծում տալ։ Եթե մենք այս հարցի հետ կապված, որը շատ կարևոր հարց է, որևէ կոնկրետ այսպես պատասխան տալուց խուսափում ենք, գոնե կարող ենք ասել, որ հարազատներին այդ մարդկանց, որ առաջիկայում մենք դրական ինչ-որ լուրեր, ինչ-որ փոփոխություններ կարող ենք տեսնել։ Ես մեկ էլ եմ ուզում կրկնեմ, որ իշխանությունը բոլոր գերատեսչությունները, որոնք որևէ առնչություն ունեն այս հարցին, ամենօրյա աշխատանք են տանում։ Մենք հասկանում ենք բոլոր ծնողներին եւ հարազատներին այն իրավիճակը, որոնք նրանք գտնվում են, եւ մենք օր առաջ փորձ ենք կատարում այդ հարցը լուծելու։ Ժամանակի առումով դժվար կլինի ինչ-որ բան ասել, որովհետեւ հասկանալի պատճառով, բայց ես ուզում եմ հավաստիացնել եւս մեկ անգամ, որ ամեն ինչ արվում է, որպեսզի հարցը նորովս արագ լուծում տանք։ Պարոն Գրիգորյան, թերևս վերջին հարցը, շատերը այն կարծիքին են, որ Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան եւ դեպի Իրան, Պարսիստոց, երբ որ Հայաստանը արդեն մուտք ունենա, երկաթգիծը բացվի, ավտոմայրուղիները բացվեն, Թուրքիայի համար մի տեսակ անիմաստ կդառնա հայ-թուրքական սահմանի փակ պահելը, եւ չեն բացառում, որ այս ուղղությամբ նույնպես ինչ-որ զարգացումներ լինեն, ի վերջո բացվի հայ-թուրքական սահմանը։ Նաև այս հարցի հետ կապված հայտնի արտգործնախարարը օրերս արված հայտարարությունը հայտնի ազգային ժողովում, որ Թուրքիան այլևս պատճառներ չունի փակ պահելու այդ սահմանը։ Հայաստանի իշխանությունները ինչ են սպասում այս ուղությամբ, կամ ինչ աշխատանք են տանում, կամ միգուցե կան բանակցություններ արդեն, ինչ կարող եք ասել։ Նա իսկապես կարելի ասել, որ տարածաշրջանում այն ինչ խոչընդոտներ եղել են, որպեսզի Թուրքիան սահմանը բացի, կարծես թե իրողությունները փոխվել են, եւ եթե իսկապես ցանկություն ունի Թուրքիան սահմանը բացելու, ապա բնականաբար պետք է այդ ուղությամբ գնալ եւ հավելյալ որևէ պահանջ ներկայացնելու իմաստ չկա հարաբերություններ կառուցելու համար, եթե իսկապես ցանկություն կա, որովհետեւ եթե ցանկություն կա եւ խնդիրը առաջ բերվում, եթե այդ խնդիրը գոյություն չունի, ապա տրամաբանական է, որ հարաբերությունները պետք է կարգավորվեն։ Այս առումով ավելի շատ պետք է տեսնենք, թե Թուրքիան ինչպեսի քայլեր է ձեռնարկում, որովհետեւ քանի որ իրողություններ են փոխվել, պետք է նաև ըստ դրա տրամաբանության քայլեր լինեն։ Շնորհակալություն հարցազրույցի համար։